Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հերացման հարցը շարունակում է մնալ ընդդիմության գլխավոր օրակարգը, որի ճանապարհին կիրառելու են նաև նոր գործիք իմպիչմենթի նախաձեռնություն, վստահեցնում է ընդդիմությունը 3 լուսադեմին Ֆրանսիայի հրապարակից վրանները հավաքելուց և պայքարը նոր մարտավարությամբ շարունակելու մասին հայտարարությունից հետո։ Պաշտոնանկության գործընթաց։ Դրա համար անհրաժեշտ են երկու ուղղություններով աշխատանք։ Առաջինը պաշտոնանկության իրավական եւ քաղաքական հիմքերի ստեղծում, որը արկա է, հստակ է, շատ բան չկա այս ուղղությամբ անելու, եւ սրան հանրային ժողովրդական գործում պահանջի դրսևոր։ Եվ երկրորդը ժողովրդի կողմից վարչապետի թեկնածուի առաջադեմ։ Իմպիչմենթի կամ վարչապետի պաշտոնանկության գործընթաց սկսելու համար պետք է падգամավորների առնվազն 1/3-ի ստորագրությունը։ Այդ թվով падգամավորներ ընդդիմադիր երկու խմբակցություններում չկան։ Արդյոք նրանք վստահ են, որ քաղաքացիական պայմանագրում կա գոնե 1 падգամավոր, որ կմիանա իրենց նախաձեռնությանը, հետաքրքրվեցին ազգային ժողովի ընդդիմադիր փոխոսնակ Սաղաթելյանից։ Իմպիչմենթի գործընթացը սկսելու ենք միայն այն ժամանակ, երբ որ դրա հաջողության հասնելու համար լինեն բավարար պայմաններ։ Սրանով ձեր հարցի ամբողջ պատասխանը կարծում եմ կարող եք գտնել։ Իշխող քաղաքացիական պայմանագրում բացառում են, որ իրենց շարքերից ընդդիմության նախաձեռնությանը միացողներ կարող են լինել։ Իմպիչմենթը հաջողություն չի կարող ունենալ, ընդդիմությանը կմնա սպասել հաջորդ ընտրություններին, փորձելու իրենց ուժերը, ասում է Արսեն Թորոսյանը։ Իրանց համակիրների փոքր բանակին նման ստերով սնուցելը, ես չեմ կարծում, որ որևէ վտանգ է պարունակում ոչ մեր խմբակցությանը, ոչ կառավարությանը, ոչ էլ մեր երկրին։ Դա ավելի շատ իրանց համար է վտանգավոր, որտեղ հերթական ձախողված փորձն է լինելու քաղաքական պրոցեսի ընդհանրը։ Թեև ընդդիմությունը փողոցային պայքարով չհասավ իր առջև դրված վերջնարդյունքին, բայց համարում են, որ մեծ ձեռքբերումներ ունեցան։ Սաղաթելյանի կարծիքով առնվազն կարողացել են խախտել Փաշինյանի ժամանակացույցը, մեջբերեմ նոր զիջումների եւ երկիրը հանձնելու վերաբերյալ։ Իշխող խմբակցության падգամավորը սակայն տարակուսում է ընդդիմության հաջողությունների մասին հայտարարությունից, վստահ է, ընդամենը 1 տարի առաջ տեղի ունեցած ընտրություններից հետո ընդդիմադիրներն իրենք էլ պետք է հասկանային ցույցերն իշխանապողությունը չեն հանգեցնելու։ Դա կլասիկ շարունակությունն է իրանց քաղաքական ժամավաճառության, քանի որ իրանց ոչ մի գործողություն որևէ արդյունքի չի հասնում, եւ ի սկզբանե այսքան մեռելացին process էին իրանք սկսել, դա հայտնի էր բոլորին, մեզ, այդ թվում իրանց էր հայտնի, ես նույնիսկ չգիտեմ ինչի համար դա իրանք սկսեցին, ինչ որ նոր բան են ուզում մոգոնեն, հա, ժողովրդական լեզվով ասեմ։ Հիմա բոլոր հիմքերը կա, իրավիճակը փոխվել, սա զարգացնել և շարժումը տանել հաջողության։ Ինչ է պետք սրա համար։ Յուրաքանչյուրը իր վերջնական ջանքը դնի այս գործի մեջ։ Նույն օրակարգով ու արդեն նոր մարտավարությամբ շարունակելիս, ով է հիմա ընդդիմության առաջնորդը։ Օրեր առաջ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը հենց Սաղաթելյանին էր անվանել ընդդիմության լիդեր, որ պահին է որոշվել, որ նա է առաջնորդը, հետաքրքրվեցին կարճ փոխնախագահից։ Կարծում եմ, որևէ մեկի համար ներերություն անհամեմատության համար գաղտնիք չի եղել, որ շարժման աշխատանքները համակարգել եւ կոորդինացրել եմ ես, ու վերջնական որոշումները ընդունելու պատասխանատվությունը դրված է եղել ինձ վրա։ Այդ համաձայնությանը եկել են շարժմանը մասնակցող բոլոր քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ խորհրդակցումից հետո։ Կան մեկնաբանություններ, որ պաշտոնաթող նախագահը Սաղաթելյանին անվանեց շարժման առաջնորդ ընդդիմության պայքարի, եթե ոչ ձախողումից, ապա առնվազն վերջնարդյունքին չհասնելուց հետո, հնարավոր է նման սցենար, հետաքրքրվեցինք ընդդիմադիր գործչից։ Այս հարցին պատասխանելիս արդեն Սաղաթելյանը հրաժարվեց շարժման առաջնորդի գոչումից։ Ես հիմա չեմ ասում, որ ես եմ առաջնորդը, առաջնորդ ինքնահռչակումով կամ նշանակումով չի։